Խորհրդանշական ակցիա քնչական կոմիտեի մոտ սրբազան շարժման աջակիցները շղթայակապ ձեռքերով պահանջել են պատրել խոշտանգող իրավապահներին։ Բագրատ Սրբազանը գործակալ չէ։ Ազգային անվտանգության ծառայության պարզաբանումից հետո շարժման առաջնորդը պահանջում է պատժել զրպարտողներին։ Մենք հետապնդելու ենք, որ այս հերքման հիման վրա այդ բոլոր խունտայի մարդիկ, ովքեր բերան բացեցին և խոսեցին գործակալ լինելու և այլ մասին, ինչ պատասխան կա։ Աղետի գոտում դեռ հաշվում են վնասի չափերը։ Բնակիչները փոխհատուցման են սպասում։ Հագուստից բռնած, սննդից բռնած, ապրուստից ունեցվածքից բռնած, ամբողջ ջրի տակացած։ Որ բանը բերեմ պատվալ դեպի, որ չոր մնա, չի մնացել, էտա պետք է ասենք հիմնականը։ Ասենք ալուրա, պես օգտած բան եմ դեր, ոչ կը քշուրես տես աղեր։ Գործակալների մասին սկանդալային օրենքն ընդունվեց։ Վրաստանի իշխանությունը ցնցում է բնակչությունը բողոքում։ Հայ գեներալը Իրանի նախագահի թեկնածու, ով է Վահիթ Հաղանյանը և ինչ սպասել ընտրվելու դեպքում։ Կեսդար ազգային մշակույթի ակունքներում Երևանում պատվել են աշուղական արվեստի անզուգական երգչին։ Եվ հայ բռնցքամարտիկի փառահեղ հաղթանակը Թայլանդում։ Փարիզ 2024-ում Հայաստանը կներկայացնի Դավիթ Չալոյանը։